Ուղղակի ասեց փոշում ենք, ես ընդ ժամ, ժամուկես առաջ ենք դուրս եկել տանից, որ գնացել ենք, ամեն օր գալիս ենք սեղ, հետո գնում։ Բայց չեք ապրում։ Ես իմ սեփական գումարով, սեփական գումարով բնակարան եմ վարձել հոկտեմբեր ամսից։ Եվ բնակվում եմ այդ բնակարանը։ Գիշերը գնում եմ քնում եմ ես այդ բնակարանը։ Պարտնել ասե որ չի ապրում։ Նայեք, ես աշխատում եմ առավոտյան ժամը 9-ից։ Ձեր սեփականությունը մենք ձեզ հասկանում ենք, դեզ ամեն ինչ։ Ինչ է 6-ը։ Ես չեմ կարող ձեր գալու ժամին լինեմ կներեք այստեղ։ Շատ բան, իսկ գիշերները գիշերում եք դուք ստեղ։ Նայածո։ Չէ, մենք մի քանի անգամ եղել ենք մոքինգ անգամ գիշերը դուք չեք եղել։ Կներեք, ես ասեմ ձեզ, դեկտեմբերի երևի 10-ից հետո մենք չենք գնացել գիշերը։ Ես նորից եմ ասում, դեկտեմբերի միջև։ Մենք ամեն ինչ անել ենք, ձեր կողքն ենք, որ շինարարները միջև դեկտեմբերի շաբաթը երկու անգամ, միջև դեկտեմբերի 20-ը մենք 15-ը երևի մենք գիշերել ենք այստեղ։ Բայց դրանից հետո, երբ որ ճակերը շատացան, մենք չենք մնացել այստեղ։ Բայց ցերեկ աշխատանքից հետո մտնում ենք այստեղ, մնում ենք, հետո նոր երեկոյան գնում ենք մեր վարչած բնակարանը։ Իսկ միջև այդ մենք քնել ենք։ Երկու բառով կպատմեմ, նա ձեր բանակցությունները շինարարի հետ կապված։ Շինարարի հետ կարճապատող իհարկե։ Ինչ նախընտրում ինչու՞ չի կարողացել։ Իրենց հետ։ Ես չեմ համաձայնվել իրենց հետ, որ ինձ տան վարձով բարձի գումար, միջև իրենց EMC-ում պատրաստեն բնակարան։ Այդ շենքը երբ կկառուցվի, ես չեմ կարող ասել։ Ես ուզել եմ ինձ համապատասխան տարածքում շրջակայքում թող ինձ գնի բնակարան, ինք հարակուսին համապատասխան, ես գնամ բնակվեմ։ Ես սխալ չեմ։ Կներեք, ես սխալ եմ այդտեղ։ Ես չեմ կարող գնալ Գլենդեն Հիլզում բնակվեմ։ Եթե ուրիշ տարածքում ես անգամ պետք է ապրեմ։ Ես չեմ ուզում իրենց Գլենդեն Հիլզում։ Ուզում եմ շինարարներից ու հետ եք խոսել։ Շինարարից EMC-ի տնօրեն Տիգրանի հետ եմ ես բանակցել։ Իսկ մենք ապվեցինք, հա, Տիգրան հետ գալիս է։ Շինարարն է գալիս։ Շինարարը ոչ մի հունիսի 20-ին ա եղել առաջի փլուզումը։ Շինարարները եկան ու ինչ ասեցին։ Գիտեք ինչ կա, դուրս եկեք բնակարանից, իսկ որըտեղ ճաք էին տվել, հենց որ վախենալու է ապրել, հունիսի 29-ն է դա եղել, իսկ որըտեղ մարդիկ էին ապրում, որ իրենց գույքին վնաս էին տվել, իրենց դա չձեռք, դրանից հետո մի անգամ թողեց, երեք անգամ ճաք է տվել, շինարարը մի անգամ էլ կարող էր մտենալ, բնակչից և ներողություն գոնե խնդրել, որ այսօրվա օրով բնակիչը չմնար առանցքում։